Արմավիրում փոքրաթիվ գյուղեր ունեն ասֆալտապատ ճանապարհներ, բայց գոնե գյուղապետի տուն տանողը նորոգված է լինում։ Նոր արտամետում դա էլ է անանցանելի։ Փողոցի միջնամասում ահա այս հողաբլուրն է։ Գյուղապետի փողոցնա ինձ կանձնին ներ կամսա ջուրը թողելա, կանձնին դս կանձած քուշկա մնում ահա չեմ վերանորոգի։ Դետեղ ջրագից է այդմ խաչմիրուկ ատեղ։ Փակվել էր, կանձեցին ու տենցը թողեցին։ Բնակիչներն ասում են, որ նույնիսկ այսպիսի ճանապարհներից գոհ են։ Մարզի այլ գյուղերի համեմատ վատը չեն։ Հազիվ ի զերս գալու մարդ։ Ավազ բան կրեն մեկ տարին մի անգամ, երկու անգամ ճամփեկը լցնեն գյուղի մեջ, ասենք էս փոսերը ցեղ չլինի։ Մեր մարզում մեր փողոցների պես փողոց չկա։ Էս փողոց ճանապարհը ոչ չի սախշիբինա։ Ոչ միտեղ հիմա է սեզոն մտնես, չոր փողոց չկա ոչ միտեղ։ Փոխարենը խնդրում են նորոգել գյուղը Սարդարապատին, նախկին հոկտեմբերին միացնող միջամայնքային ճանապարհը, որը նրանց խոսքով հաղթահարել կարող են քչերը։ 3 կիլոմետր կլինի։ Բաբշի ախրկյալակի ճամբեն ավելի լավ է, քան ստերտի։ Ընտիր ճամփայ է։ Տեսապլի բերեն արագաչափ դնեն։ Բոլոր գյուղերը տաքսիները գցում են 1000 դրամ։ Այստեղ որտեղ գան մեր գյուղ 1500 դրամ։ Շտաբոգություն կանչման չի գալ, ասում են բերեք հոկտեմբեր գյուղ դա։ Գյուղացիների նախազգուշացումը ճիշտ դուրս եկավ։ Մոտ 5 կիլոմետր ժամարակությամբ հաղթահարելով 2 կիլոմետր ճանապարհ որոշեցինք կանգ առնել ու հետ դառնալ։ Եթե վարորդը սովոր չէ ճանապարհին կամ սովորական ավտոմեքենայի, այս ճանապարհով անցնելը գործնականում հնարավոր չէ։ Հետ դարձին նոր արտամետի գյուղապետարանում ճշտեցինք, թե երբ է նորոգվելու ճանապարհը։ Պարզվեց այս տարի։ Ճանապարհները ծրագրի մեջ են դիսարկվել։ Ինչ ծրագիր։ Կկարողանան արդյոք համայնքապետերը կատարել օրենքով ստանձնած պարտականությունը և նորոգել գյուղամիջյան ճանապարհները, եթե չլիներ պետ բյուջեից ֆինանսավորումը։ Համայնքը չի կարող անի, ասենք համայնքը ոնց կարող անի, դա միլիոն փող է նախատեսել ճանապարհի համար, ոնց կարող մենք։ Մի 5 միլիոնի կարգի կարող ես մի երկու փողոց ասֆալտի փոսալացում անես։ Տրանսպորտի և կապի նախարարության հայ ավտոջան ՊՕԱԿ գլխավոր տնօրեն Հենրիկ Քոչինյանը խնդիրը պարզաբանում է այլ տեսանկյունից, որպես լոռու նախկին մարզպետ։ Միջհամայնքային ճանապարհ է։ Ճանապարհի սկիզբը, որտեղ 3 համայնք այդ ճանապարհի հետ կտորով անցնում են, թվում է թե լավ վիճակում է հարաբերական իմաստով։ Հետո մի քիչ ավելի վատ, իսկ վերջում ծայրում ընդհանրապես անտանելի վատ վիճակում է։ Նրանք միշտ մտածում են, թող պետությունը կատարի։ Եթե նույնիսկ պետությունը նորոգում է միջհամայնքային և ներհամայնքային ճանապարհը, համայնքի բյուջեում գումար չի գտնվում անգամ այն պահպանելու համար։ Համայնքային ենթակայության ճանապարհների մեծ մասը այսօր պահպանության չի ենթարկվում, այ ամբողջ ցավը սրա մեջ է։ Մենք կարող ենք ասել 600 կիլոմետր ճանապարհ հիմնանորոգել։ Բարեխիղճ այդ ճանապարհը մի քանի տարի կծառայի, հետո կսկսվի քանդվելու պրոցեսը։ Եվ եթե սպասարկում չկա, դա շատ արագ կլինի։ 5 տարի հետո մենք ստիպված կլինենք նույն ներդրումները կատարել, նույն ճանապարհը նորից նորոգել, որը ցավոք սրտի չենք ունենա, այդ միջոցները չենք ունենա։ Սակայն կան նաև օբյեկտիվ խնդիրներ, որոնց լուծումը պետության գործն է։ Մեզ մոտ ստացվել է մի այսպիսի պատկեր, որ նույն ճանապարհը, դիցուք հանրապետական ճանապարհ, մի որից է մարզում, կտորներով 3 տեր ունի։ Պետություն, իդեմս տրանսպորտի և կապի նախարարություն, մարզպետարան, նորից իդեմս պետություն, իդեմս մարզպետարանի և համայնք։ Եվ ստացվում է այսպես, որ տվյալ ճանապարհի տարբեր հատվածներ տարբեր ուշադրության են արժանանում։ Ես օրինակ երբեք չեմ ուզում համայնքներին մեղադրել, որ նրանք նման տիպի ճանապարհի համար մեծ ծախսեր չեն կատարում կամ մեծ ուշադրության չեն արժանացնում։ Նախ համայնքների զգալի մասը նման բյուջե չունի, որ այդ ճանապարհների վրա աշխատանք կկատարի, հակառակ դեպքում ինքը իր փողոցների վրա կկատարի։ Արդեն կա կառավարության որոշման նախագիծ, որով նախատեսվում է պետության տնօրին մանահանձնել ներհամայնքային և միջհամայնքային որոշ ճանապարհներ։
ներ։ Մնացած ճանապարհների հարցը պարոն Քոչինյանի համոզմամբ ժամանակի հարց է։ Խոր համոզմունք ունեմ, որ ամբողջը պետք է լինի պետության հոգատարության ներքո։ Յուրաքանչյուր ճանապարհը պետք է լինի տիրոջ ձեռքին։ Շուշանիկ Միրզոյան, Հովհաննես Չապարյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։